Հարկում է այժմ եզրափակիչ ելույթի համար ձայնը տրվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, միջև 30 րոպե համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ ազգային ժողովի նախագահի հարգելի տեղակալներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ։ Ամփոփում ենք 2025 թվականի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի նախագծի քննարկումները այս փուլի և շնորհակալ եմ շահագրգիռ և հետաքրքիր քննարկման համար։ Պետական բյուջեի նախագիծը կառավարության կողմից ներկայացվող և խորհրդարանում քննարկվող ամենածավալուն փաստաթղթերից է, եթե ոչ ամենածավալումը, և բյուջեի քննարկման համատեքստում շատ բանի մասին կարելի է խոսել։ Բայց այսօր նաև վերջին երկու օրերի քննարկումները լսելու, ուշադիր լսելու արդյունքում, ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել մի հանգամանքի վրա, որն իմ կարծիքով էապես ազդում է այն ամենի վրա, ինչ ասում ենք, այն ամենի վրա, ինչ անում ենք, և նրա վրա, ինչպես մտածում ենք մենք բոլորս, ինձնից սկսած և Հայաստանի Հանրապետության բոլոր մյուս քաղաքացիներով շարունակած և ավարտած։ Ասվածը խնդրում եմ որևէ մեկը չընկալի որպես մեղադրանք կամ որպես նիհիլիզմի դրսևորում։ Նույնիսկ մտածում էի, պատեհ է արդյոք սրա մասին խոսելը։ Բայց եկա հակառակ եզրակայության, որ դրա մասին չխոսելն է ոչ միայն անպատեհ, այլև ռազմավարական սխալ, որովհետև մեր խնդիրների լուծման իրական նախադրյալ ստեղծելու համար մենք պետք է նախ հասկանանք, ինչ և ինչու է մեզ հետ կատարվում և կատարվողի մեջ ինչն է, որ անհրաժեշտ է ուղղել, շտկել, կարգաբերել։ Ասելիքի մեջ որևէ մեկ իրեն մեղադրվող կամ մեղադրող չի կարող համարել, որովհետև խոսքը բոլորիս մասին է, ինձնից սկսած Հայաստանի Հանրապետության մյուս բոլոր քաղաքացիներով շարունակած և ավարտած։ Ահա և մոտեցա այն նախադասությանը, հարգելի տիկնայք և պարոնայք, որի արտաբերում այդքան երկար և մանրամասն պատրաստում էի ու հեռվից գալիս։ Իսկ նախադասությունը և դրա ասելիքը հետևյալն է։ Այսօրվա մեր հավաքական սոցիալ մտածողությունը կամ սոցիալ հոգեբանությունը էականորեն ապա պետական է։ Մեր հավաքական սոցիալ մտածողությունը կամ սոցիալ հոգեբանությունը էականորեն ապապետական է մեր բոլորիս, կամ եթե մի քիչ ավելի հասկանալի ձևակերպենք, մեր ենթագիտակցությունն է ապապետական։ Ես ինձ պարբերաբար բռնում եմ այն մտքի վրա, որ երբեմն այն ինչ ասում ենք, այն ինչ պնդում ենք, երբեմն այն ինչին հավատում ենք, երբեմն կամ հաճախ կամ գրեթե միշտ այս կամ այն չափով իր վրա կրում է ապապետականության անտեսանելի, անարձանագրելի կնիքը։ Հիշեցնեմ նորից, խոսքը բոլորիս մասին է, ինձնից սկսած սա կրկնում եմ, որպեսզի որևէ մեկ իրեն մեղադրվողի կարգավիճակում չզգա։ Բայց սա ասում եմ նաև, որովհետև մեր ինքնաճանաչման համար սա առանցքային գործոն է, իսկ ինքնաճանաչումը առանցքային գործոնը մեր կենսական օրակարգը ճանաչելու համար, իսկ կենսական օրակարգը ճանաչելը կարևոր է զարգացումն ու առաջընթացը ապահովելու, պետության հարատևությունը երաշխավորելու համար։ Իսկ ինչու է անհրաժեշտ պետության հարատևությունը, որովհետև պետությունը միայն պետությունն է մեր ազգային ինքնության պահպանման ու զարգացման գրավականը, ու այդպես եղել է միշտ, և մենք նույնիսկ սա մինչև վերջ և ամբողջական չենք գիտակցել։ Կա պետություն, մենք կլինենք որպես հայ ժողովուրդ։ Չկա պետություն, մենք չենք լինի որպես հայ ժողովուրդ։ Եվ ի դեպ, մենք մինչև այսօր որպես ժողովուրդ կանք, բացառապես ժամանակին ունեցած պետական ավանդույթի շնորհիվ, որը բարեբախտաբար հիմա իմ կողմից նկարագրվելիք իրավիճակի բերումով ամբողջությամբ չէ, որ կորցրել ենք, և այդ պատճառներից մեկն է, որ մեզ թույլ է տալիս ահա այսօր ունենալ անկախ պետություն։ Բայց այն ու ամենայնիվ, ինչու է մեր սոցիալ մտածողությունը և կամ սոցիալ հոգեբանությունը էական չափով ապապետական։ Խնդիրն այն է, որ սոցիալ հոգեբանությունը չի կարող և չի ձևավորվում մեկ տարում, երկու տարում, նույնիսկ 50 կամ 100 տարում,
Դա տևական գործընթաց է 100 ամյակների։ Իսկ վերջին 600 ամյակում մենք միայն 35 տարի ենք անկախ պետության փորձ ունեցել։ Այսինքն, մեր այսօրվա սոցիալ հոգեբանությունը, մեր սոցիալ մտածողության գենետիկան մեծ մասամբ ձևավորվել է այն շրջանում, երբ մենք չենք ունեցել անկախ պետություն, այլ եղել են գաղութ, հպատակ, համայնք, այսինքն օրգանական կապի մեջ չենք եղել այն պետության հետ, որի շրջանակներում ապրել ենք։ Այն պետությունները, որում ապրել ենք, մեզ օտար են եղել։ Եթե նույնիսկ որպես ժողովուրդ լավ ենք զգացել այդ պետությունների մեջ, նրանց նկատմամբ ունեցել ենք որոշակի օտարություն, որոշակի դիմադրություն։ Եվ այսպես 600 տարի, նվազագույնը 600 տարի։ Եվ ստացվել է այնպես, որ դիմադրությունը, օտարությունը պետականություն, պետություն հասկացության ընկալման մեր հիմնական ձևն է։ Պետության մեր հիմնական արձագանքը, որովհետև վերջին 600 տարիներին մենք որպես ժողովուրդ ապրել ենք մեզ պարտադրված և ոչ թե մեր ստեղծած պետության մեջ։ Եվ հետևաբար պետության մեր առաջին ընկալումը պարտադրանքն է, որի նկատմամբ առաջին ռեակցիան դա թոթափելու, դրան դիմադրելու ներքին ցանկությունն է։ Հիմա արդեն, եթե նույնիսկ այդ պետությունը մենք ենք ստեղծել, այսինքն ենթագիտակցությունը միևնույնն է, շարունակում է աշխատել։ Սա ըստ էության մի բանաձև է, որը բացատրում է 1990 թվականից մինչև օրս տեղի ունեցած բազմաթիվ կարևոր իրադարձություններ, եթե ոչ բոլոր իրադարձությունները։ Բայց չեմ ուզում ընկնվել պատմական էքսկուրսի մեջ, այլ ուզում եմ կիսվել այն եզրակացության կամ հետևության մասին, որն իմ կարծիքով ակնհայտ է։ Ակնհայտ է, որ վերը շարադրվածի հետևանքով մեր սոցիալ մտածողությունը, մեր սոցիալ հոգեբանությունը համակարգային չէ, ինստիտուցիոնալ չէ, այլ դրվագային, որը տվյալ դեպքում ապապետականի հոմանիշ է։ Եվ բյուջեի նախագծի քննարկման մի շարք դրվագներ հենց այս տեսակետից ընկալեցի։ Կանխատեսելի կերպով կրկին հարց բարձրացավ, թե մեզանում ով է հերոսը և ինչպես է այն բնորոշվում։ Վերնշվածի շրջանակներում խիստ կանխատեսելիորեն ընդդիմության ներկայացուցիչները հերոսությունը կապեցին կամ նրանցից մեկը կապեց սահմանը պահող կամավորի և կամավորության հետ։ Սկզբունքորեն այս ընկալման մեջ ոչ մի սխալ բան չկա, այն տարբերությամբ, որ սահմանի պահպանությունը կամ անվտանգությունը կամավորության հետ կապելը, իսկ հարկ վճարելը, ընդամենը չակերտավոր, օրենքով սահմանված գործունեության դրսևորում դիտարկելը կամ դրան հակատրելը ինքնին ապապետական ընկալման հետևանք է։ Եթե խոսքը հարգելի գործընկերներ, կեցե մեր հայ կամավորը գինիլից երկի կամավորի մասին է, այդ կամավորը գոյություն ունի պետության չգոյության պայմաններում։ Եվ այդ կամավորը գոյություն ունի միայն այն պատճառով, որ պետություն գոյություն չունի։ Այսինքն, այդ երկում նկարագրված կամավորը պետության չգոյության սիմվոլն է։ Հանրարդարության պետք է ասել, որ այսօր էլ կամավորներ կան, բայց նրանց գոյությունն ու անհրաժեշտությունը նույնպես պայմանավորված է պետական ինստիտուտների ոչ լիարժեքության հետ, և բացի այդ, այսօրվա կամավորը ընկերջան գինիլից երկի կամավորից տարբերվում է նրանով, որ շոշափելի վարձատրություն է ստանում հենց կամավորության համար Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից։ Իսկ ընդդիմության ներկայացուցիչը փորձում է հակադարձել, թե ինչ է գովում օրենքով սահմանված հարկերը վճարողին։ Չէ՞ որ սահմանվածության մեջ գրված է, որ յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր է վճարել հարկերը։ Իսկ հարգելի գործընկերներ, ինչ է սահմանվածության մեջ գրված չէ, որ յուրաքանչյուր ոք պարտավոր է մասնակցել Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը։ Գրված է սահմանվածության 14-րդ հոդվածի 3-րդ մասում։ Արդյոք հերոսություն է երկրի պաշտպանությանը մասնակցելու։ Իհարկե հերոսություն է։ Հարցը այլտեղ է։ Բայց եթե զինվորը սնունդ չունենա, պաշտպանության միջոց չունենա, զենք չունենա,
հագուստ չունենա, տրանսպորտային միջոց չունենա, գրագետ սպա չունենա, կապի միջոց չունենա, ինժեներական կահավորում չունենա, ինչպես պաշտպանի երկիրը եւ ինչպես հերոսություն անի։ Կարող է նա հերոսություն անել առանց այս ամեն ինչի։ Մեծ հաշվով բացառված է կամ կլինեն բացառություններ, որոնք կհաստատեն օրինաչափությունը։ Չի կարող։ Մանավանդ այսօրվա տեխնոլոգիական դարում։ Սա դեռ խոսում ենք պարտադիր զորակոչի կամ զորահավաքի մասին։ Խոսենք պայմանագրային զինծառայողի մասին։ Բացի վերնշվածից, եթե պատշաճ աշխատավարձ ու սոցիալական երաշխիքների համակարգ չունենա, ով կգնա պայմանագրային զինծառայության, եւ եթե նույնիսկ գնա, ինչ պայմանագրային զինծառայության ի վիճակի եւ պատրաստ կլինի։ Ընդ որում, այս ամեն ինչը, որ ասում եմ, չեմ ասում տենց տեսականորեն։ Այս ամեն ինչը, որ ասում են, այս բոլոր խոսքերը, ինչպես ասում են, կյանքից են վերցրած, սեփական աչքերով եմ տեսել։ Իսկ այս ամենը ապահովելու համար անհրաժեշտ են պետական եկամուտներ, որն ապահովում է աշխատող, արդյունք ստեղծող, օրինական հարկերը վճարող քաղաքացի։ Առանց այդ քաղաքացու ոչ պետություն կարող է լինել, ոչ էլ հերոսություն։ Եվ հետևաբար նույնիսկ չեմ պնդում, որովհետև այնքան ակնհայտ է, որ մեր պետության, եթե խոսում ենք պետության մասին, թիվ մեկ հերոսը աշխատող, արդյունք ստեղծող, օրենքով սահմանված հարկերը վճարող քաղաքացին է։ Ուսա չեմ ասում որևէ մի ծառայություն նսեմացնելու համար։ Պարզապես ուզում եմ ի վերջո արձանագրենք եւ ժողովրդուն էլ ցույց տանք, թե պետությունը ինչ է եւ ինչպես է աշխատում։ Այն էլ ասեմ, որ բանակը, պաշտպանության նախարարությունը մեր երկրի ամենամեծ հարկատուններից է։ Պաշտպանության նախարարությունը, շատերը չգիտեն, առաջին 10 հարկատուների ցանկի մեջ է մտնում հանրապետությունը։ Սա մի կողմից նշանակում է, որ մեր բազմաթիվ սպաներ եւ զինծառայողներ, աշխատող, արդյունք ստեղծող, օրենքով սահմանված հարկերը վճարող խավի ներկայացուցիչներ են իրենց ծառայության մեջ։ Բայց մյուս կողմից, երբ որ պաշտպանության նախարարությունը 10 խոշորագույն հարկատուններից է երկրի, այդ նշանակում է, որ այնուամենայնիվ մեր սոցիալ հոգեբանության եւ մտածողության մեջ որոշակի խնդիրներ կան։ Եվ ընդհանրապես, որպես մի մարդ, ով բանակի սրբագործման հայեցակարգի կրող է եղել եւ հետո դառնաղի իրականությանն է բախվել, խորհուրդ եմ տալիս դադարեցնել բանակի սրբագործման մոտեցումը, որովհետեւ դա երրորդ հանրապետության ընթացքում մեր բոլորիս գործած մեծագույն սխալն է։ Բանակին պետք է վերաբերվել հարգանքով, պատկառանքով, հոգատարությամբ, բայց բանակը սրբագործման առարկա չպետք է լինի, որովհետև այդ սրբագործումը մեզ կուրացնում է, ու մենք չենք տեսնում մեր պրոբլեմը ու մեր անելիքը եւ բանակի անկումը, այն անկումը, որը ունեցել ենք երկար տարիներ։ Եվ նաեւ այդ սրբագործման արդյունքում ես մի անգամ առիթ եմ ունեցել ասելու։ Մենք մեր բոլոր չարածները, չարած գործերը լսում ենք բանակի գլխին, ասում ենք՝ դե լավ, մենք էսեն չենք կարը, բանակը կլուծի, զինվորը, մեր զինվորը իրա ցավը տանե։ Իրա ցավը տանե։ Կուչեկած, սառած, կան ինքը, բոլորի դեմ կկռվի, բա գիտեք մեր ինքը բանն է։ Ինքը գիտեք ում սերունդներն է, ինքը Տիգրան Մեծի սերունդն է։ Էս աստեղից տալույա դուրս գա բան, Մադագասկար կղզի։ Դե չմտածեք մենք բանակը սիրում ենք դրա համար ենք անում։ Ոչ, մենք անում ենք, որ գցենք իրա վրա։ Իրա վրա այդ խեղճ ու կրակ զինվորի վրա։ Ասում եք հերոսներին նսեմացրել ենք։ Որ հերոսներին ենք նսեմացրել։ Որ ավտոմատով մտնում սրանը ունեցված կբաժան-բաժան էին անում։ Թե ինչ ուզում էին անում էին բառից բուն իմաստով։ Անծանոթ բաների մասին եմ խոսում։ Սիրելի հայ ժողովուրդ, անծանոթ է այս բաները։ Որ զինվորի ուտելիքը իրենց շների ու արծերի համար գողանում էին, ուրիշ բաների չանդրադառնամ, որ դուք դերտեղ ունենաք մեզ մեղադրելու պարտության, դավաճանության եւ ուրիշ շատ բաների մեջ։
Եկեք ձև տանք, թե բոլորս իսկապես ամեն ինչ մոռացել ենք։ Հարգելի գործընկերներ, իմ կարծիքով ապա պետականության մեր հաջորդ և ապա ինստիտուցիոնալության մեր հաջորդ դրսևորումը փող հասկացության վերաբերյալ և նրա նկատմամբ մեր սոցիալ վերաբերմունքն է և սոցիալ հոգեբանությունը։ Փողի նկատմամբ մեր վերաբերմունքն էլ է ապապետական, որովհետև նրան վերաբերվում ենք երբեմն որպես արգահատանքի արժանի մի բան, երբեմն էլ որպես պաշտամունքի առարկա։ Մինչդեռ փողը, եթե այն դիտարկենք պետության տեսակետից, իսկ այս տեսակետից դիտելու պարագայում կտեսնենք, որ այն ընդամենը կառավարման գործիք է, առանց որի որևէ կառավարում տեղի ունենալ չի կարող, առանց որի պետություն գոյություն ունենալ չի կարող, առանց որի նույնիսկ հանրություն գոյություն ունենալ չի կարող։ Ընդ որում, որպեսզի իմ ասածը չընկալվի որպես փողի պաշտամունք եւ նման շարկումներ չլինեն, հերթական անգամ ուզում եմ մեջբերել Ղուկասի ավետարանի 16-րդ գլխի 9-րդ համարը, դրամի խելացի օգտագործումը վերնակների ներքո, եւ ձեզ ասում եմ անիրավ մամոնայից ձեզ համար բարեկամներ արեք։ Սա նշանակում է, որ ես շատ խորը միտք է եւ մեր քննարկումների համատեքստում շատ կարևոր մի հանգամանք կա։ Սա փողից ձեզ բարեկամներ արեք։ Մենք էլի կներեք, կարող եմ ասածը ցինիկ հնչի, բայց տեսեք, մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության բարեկամների մասին։ Ո՞վ է մեր բարեկամը։ Ո՞վ է մեր բարեկամը։ Ես ձեզ կարող եմ ասել, որ մեր խնդիրը պետք է լինի փողից բարեկամ դարձնել, ինչպես ավետարանը մեզ բոլորիս հորդորում է։ Ինչու եմ այս ամենը ասում։ Այս ամենը ասում եմ մի պարզ պատճառով, եթե մենք ուզում ենք ուժեղ պետություն ունենալ, պիտի բոլորով միասին որպես ժողովուրդ, որպես քաղաքացի, հնարավորինս շատ փող աշխատենք, օրինական փողի մասին է խոսքը, իրար հետ, որպես պետություն, որպես քաղաքացիներ, հնարավորինս մեծ եկամուտներ գեներացնենք և հնարավորինս հարստացնենք մեր համընդհանուր ընտանեկան բյուջեն, այսինքն մեր պետական բյուջեն հարկերի միջոցով։ Եվ այս առումով իհարկե շատ համակարգային խնդիրներ ունենք, և այդ համակարգային խնդիրներից մեկը մեր հարկային օրենսգիրքն է ինքնին, որովհետև այո, ես կառավարության նիստում եմ ասել, որ իմ գնահատմամբ այն հարկային օրենսգիրքը, որ մենք ունենք, ինքը ապապետական հարկային օրենսգիրք է։ Ինչու՞, բայց այո, շատ ընկերներ կան ասում են այո, բայց որ ասում են բացատրեք ինչու, ուղի հակառակ բանն են ասում։ Ես իմ փաստարկը ասեմ, ինքը իմ փաստարկը այն է, որ մեր հարկային օրենսգիրքը չի խրախուսում զարգացումը, չի խրախուսում ավելի շատ փող աշխատելը, բայց ինչքան էլ դա տհաճը հնչում, հարգելի գործընկերներ, շրջանառության հարկը և շրջանառության հարկի համակարգը ապապետական հարկային համակարգ։ Էլի դրա մասին կառավարության նիստում ասել եմ, և էլի ուղղակի չեմ ուզում հիմա շատ կենտրոնանալ, որովհետև շատ հարցեր կան, և բայց էդ էլ ասեմ, որ ես արդեն հանձնարարել եմ, և մեր կառավարության գործընկերները աշխատում են, մենք պետք է ունենանք նոր հարկային օրենսգիրք, որը համապատասխանում է Հայաստանի Հանրապետության պետական շահերին։ Հիմա շատ կարևոր, ցանկացած բյուջեի քննարկման համար կարևորագույն հարցերից մեկը թոշակների հարցն է, կենսաթոշակների հարց։ Բայց այստեղ մեր ընդդիմության հարգելի ներկայացուցիչները մի նախադասություն ասցին, բայց ոչ իրանք շարունակեցին այդ թեման, ոչ կառավարության մեր գործընկերները։ Մենք պետք է հասկանանք, թոշակ ոնց է ձևավորվում։ Թոշակ ձևավորվում է այսօր թոշակառուների։ Այսօր կա Հայաստանի Հանրապետությունում 754,431 չաշխատող թոշակառու և նպաստառու։ Այս մարդկանց մենք որտեղից ենք թոշակ տալիս։ Աշխատող մարդկանց շնորհիվ։ Իսկ Հայաստանում կա ընդամենը 768,547 թոշակառու, աշխատող մարդ։ Ինչի է մեր երկրում թոշակը ցածր, կամ երկրում երբ կլինի թոշակը այնքան, որ չնեղվենք, որ մենք նորմալ թոշակ ենք տալիս մարդկանց։ Դա հնարավոր է միայն այն դեպքում, երբ որ երկրում աշխատողների թիվը չաշխատողների թվից լինի
70-80-100-200%-ով ավ է։ Իսկ մենք մեր երկրում աշխատանքը տենց էլ չենք խրախուսում։ Մենք անընդհատ պատճառ ենք ման գալիս հիմնավորելու, թե մարդը ինչի պետք չաշխատի։ Դե աշխատավարձը ցածր է մի քիչ եղանակը լավը չի։ Եվ այլն եւ այսպես շարունակ։ Եվ փոխարենը մոնիտորինգ են անում, որ կամուրջի վրա այդ օրը մի հոգի էր աշխատում։ Այդ կամ բոլոր կամուրջներում մենք գնում ենք, մենք ենք տենում, որ մի հոգի աշխատում։ Ինչի՞ է մի հոգի աշխատում, լացում են այդ թվում բոլոր շինարարները։ Գյուղամեջերում լիքը մարդ, շինհրապարակներում դատարկություն։ Որովհետև մենք տասնյակ հազարավոր, հարյուր հազարավոր մարդկանց նպաստ ենք տալիս։ Ասում ենք, եղբայր, աշխատունակ ես դու, բայց ոչինչ, մենք քեզ նպաստ կտանք, քո առողջապահության հարկերը կկարգավորենք, ես կան, սա ապապետական մոտեցում է։ Չաշխատող մարդուն, որը սկզբունքորեն չի աշխատում, կամ կներեք, եթե նույնիսկ աշխատում է ոչ երևացող դաշտում, մենք ինչ ենք փող տալիս, մենք կարա ինձ բացատրի։ Տալիս ենք, որովհետև մենք դա սոցիալիզմ հետ կապ չունի, բացարձակապես։ Դա ապապետական սոցիալ հոգեբանության արձանագրում է։ Դա սկսելա դրա արմատներն են ուրիշտեղ, դրա արմատներն են ընտրությունների մեջ։ Բայց մենք հիմա շատ զգուշ փորձում ենք այդ բանը փոխել։ Ինչի զգուշ, որովհետև մտածում ենք կառավարությունը, կներեք, ոչ միայն ընդդիմության, այլև կառավարող մեծամասնության խիստ քննադատություններից է շատ վախենում, չէ՞։ Որտեղ դրա համար պետք է քաղաքական աջակցություն, իսկ ով է վերցնելու այդ քաղաքական աջակցությունը, ով է վերցնելու այդ պատասխանատվությունը։ Պետք է լինեն մարդիկ, որ վերցնեն այդ պատասխանատվությունը։ Հարգել գործընկերներ, ես ուզում եմ ասեմ, որ մենք պետք է վերցնենք այդ պատասխանատվությունը։ 2020 թվականի նոյեմբերի 9-ին ես գործընկերներ շատերի ժամանակ իմ աշխատասենյակում ներկայ են եղել։ Ես ասել եմ, այս պահին ինձ ոչ մի կարծիք չի հետաքրում, ես ինձ վրա եմ վերցնում պատասխանատվությունը եւ ես այս թուղթը ստորագրելու եմ։ Ու համարում եմ, որ ճիշտ եմ արել, որ դա արել եմ։ Ինչ եմ արել, այդ ուրիշ խնդիր է։ Բայց բահերա գալիս, որ պետք է ուղղակի դու վերցնես պատասխանատվություն։ Եվ պետությունը չի կարող գոյություն ունենալ առանց պատասխան։ Մենք չենք կարա ասենք, ի՞նչ է քեզ պետք։ Բոլորին ամեն ինչ տանք։ Երեկվա քննարկումն էլ է դրա մասին, ու ասում եմ, ուրիշի մասին չի, մասին է, ես էլ եմ տենց արել։ Այսքան հին ավտոներ կա, դա ավելի բերեք ժողովուրդ ջան, ոչ մաքսել պետք չի, հարկել պետք, ոչ իման պետք չի, մնացեք սուբսիդավորենք, հետո գնացեք այդ ավտոներով լցվեք ձորերը, հետո եկեք ստեղից ասենք, բան չեն մարդիկ զոհվում, բայց պետք է անեն։ Հա, թոշակները կարամ բարձանան, եթե նախկինում այդ մարդիկ ամենայն հարգանքով թոշակառուներ աշխատել են, իրանց բաժին աշխատել, ավարտել են, բայց այսօր պիտի իրանցից գոնե կրկնակի չափով ավել մարդ աշխատի։ Ես կուտակային ուրիշ թեմա է, կուտակայինի ժամանակ էլ մեկա բազային թոշակի խնդիրը կա, որ թոշակը բարձանա։ Հիմա երեք շատ խոսվեց, այդ պարգևավճարները, այդ աշխատավարձերը, արա, ես լսում էի ու բան էի անում, ասում էի, արա իսկականից էլ ես մարդիկ ճիշտ են ասում։ Ֆինանսների նախարարն ասել հենց մի հատ բան արա, բաց դուր տվյալները, թե այդ մենք այդ ինչքան այդ աշխատավարձների ու թոշակների հաշվին այդ ինչքան աշխատավարձա ստանում պետական մարմինը։ Որպեսզի շատ չլինի, շատ չխառնենք իրար, սոցիալ-տնտեսական բլոկը վերցրին կառավարության, սոցիալ-տնտեսական բլոկ ամբողջ, այսինքն բացի ուժային կառույցները հանեցինք, որ չխառնի, քաղաքական բլոկը այսպես։ Ինչքան աշխատավարձ, ինչքան պարգևավճար են ստանում։ Եվ այդ աշխատավարձ ու պարգևավճար, եթե կտրենք հիմա ամբողջ աշխատավարձ ու պարգևավճարները, ավտոներն էլ հետ, ավտոների սպասարկման ծառայությունն էլ հետ, դնենք թոշակի վրա, թոշակառուների թոշակը կարանք բարձացնենք 9000 դրամով։ 9000 դրամով կարանք թոշակները բարձացնենք, բայց թոշակառուները թոշակը չեն ստանա, որովհետև թոշակը ոմենակ թոշակ չի, թոշակը փողը հավաքելը, ակետից հասնելը բկետը, ինքը ծախս ունի։ Այսինքն նախ պետական եկամուտներ չեն հավաքվի ընդհանրապես, որովհետև չկա պետական եկամուտների կոմիտե։
չի կարա հավաքվի։ Եվ ինչքան էլ կրճատենք, այնքան ավելի վատ կհավաքվի, դա էլ հաշվի առնենք։ Որովհետև այսօր հա պեկում կան աշխատողներ, որոնք ընդհոփ ստանում են 1 միլիոն, 2 միլիոն դրամ աշխատավարձ, եւ մենք իրենց ծնկաչոք խնդրում ենք, ասում ենք հանկարծ գործից դուրս չգանք։ Բյուջե ընդհանրապես չի լինի, բոլոր դպրոցները կփակվեն, ճանապարհ ընդհանրապես չի կառուցվի։ Շատ լավ, ես առաջարկում եմ, որ ընդդիմությունը առաջարկի։ Ժորժ ջան, եկեք ամբողջ աշխատակազմերը, այս այ ովքեր կան նստած, բացի ՊՆ-ից ու ներքին գործերի նախարարությունից, չէ, ձեզ են գլուցարում, ձերն էլ ամեջ, ձերն էլ այս թվի մեջ, ամբողջ աշխատավարձի, մենակ պարգևավաճ, ասում եմ, ամբողջ աշխատավարձի ֆոնդը, ամբողջ գումարած պարգևավճարները, գումարած ծառայողական մեքենաների համար անցած տարի ծախսված գումարը, գումարած այդ ծառայողական մեքենաների սպասարկման համար նախատեսված գումարը, բենզինով, բանով, ամեն ինչով, բացարձակապես ամեն ինչով, եկեք անենք, խնդիր չկա, նախաձեռնենք, անենք, բայց ես երաշխավորում եմ, ոչ մի թոշակառու իր թոշակը չստանա, ոչ մի, ոչ թե կես կստանան, կես չստանա, ոչ մի թոշակառու իր թոշակը չի ստանա։ Այսինքն էս արդեն նույնիսկ դեմագոգիա էլ չի։ Չեն ստանա, չեն հասցնի։ Չեն հասցնի, որովհետև մի անգամ չեք հիշում, թոշակը մի ամիս ուշացել էր։ Բոլորը խառնվել են, բանի հայփոստի, հայփոստը լինելով պետական կառավարման, պետական սեփականություն, որից հետո ես որոշում կայացրեցի, որ հայփոստի տնօրինը պետքա չաշխատի։ Հայտարարություններ տարածել, թե սոցապում ինչ-որ մեկը թուղթը չի ստորագրել, դրա համար է թոշակը ուշացել։ Մի հոգի թուղթը չի ստորագրել, եկեք հանենք այդ մի հոգուն գործից ընդհանրապես, իր աշխատավարձն է դնենք, թոշակներն էլ ավելացնենք, նպաստներն էլ հետը։ Բայց փոխարենը մենք ինչ ենք արել, պարգևավճար չտանք, կտրենք պարգևավճարները այս ամբողջ պետական համակարգի, կարանք թոշակները ավելացնենք 1000 դրամով։ Բայց մենք ուրիշ բան ենք արել, այդ պարգևավճարների աշխատողներին հետ աշխատել ենք, ետ վճարի համակարգ ենք ստեղծել, թոշակառուն նախորդ տարվա ընթացքում միջինը 3000 դրամ հետ ա ստացել գումարը։ Այսինքն այդ 1000 դրամը չենք տվել իրան, ծախսել ենք, դրա արդյունքում 3000 դրամ վերադարձրել ենք, սխալ ենք արել։ Ել չեմ ասում, երրորդ հանրապետության մեջ, պատմության մեջ առաջին անգամ 2023 թվականին նվազագույն թոշակը գերազանցել է պարենային նվազագույն զամբյուղը։ Սա ինչ նշանակում, առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունը 2023 թվականին իր թոշակառուին տվել է այնքան թոշակ, որ նա դրանով ի վիճակի լինի այնքան կալորիա ձեռք բերի, որ չմահանա, առաջին անգամ։ 30 տարվա պետությունը առաջին անգամ նվազագույն կալորիա է կարողանում ապահովել իր քաղաքացու համար։ Սարքել են բան, հեսա ժորդ, բայց իմ ժամանակը շատ քիչ ամենացած, ծառայական ավտոմեքենաները, ես ձեզ մի բան ասեմ, 2018 թվից մինչև 2021 թիվը, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, ես մի քանի անգամ մնացել եմ ճանապարհներին, գնացել ենք, ասենք ընդհուպ հիշում եմ, մի անգամ Մարտունի կենտրոնում ավտոն փչացավ, ժողովուրդը, հա Նիկոլ ջան, էս ավտոդ փչացել, այս բանը տրամլորը նայել է, իսկ կարող է բանի բենզինի նասոսը բան կաչատանել է պետք, բան հա 1-2-3 կարելի է անել, բայց երրորդ 4 մտածում ես, ասում ես լավ, էս մարդը 1-2 հեղափոխություն բան ուրախացանք, ի՞նչ է մտածելու իր պետության մասին։ Լավ, հասկանալի է, բայց մենակ բանով չի, չէ, գոյզմով չի, չէ, որ ասեմ, վայ տես, ասում են այժան ավտո առեք, կարանք է, կարանք Զապարոժեց առնենք, բայց տարին 7 անգամ պետք է առնենք, ընդհակառակը ժողովրդի ասացվածն ասում, հլա ստանդարտ գոյություն ունի անվտանգության, էսի, էնի, էնի, ու այդ ոչ մեկը այն ամենաթոփ ստանդարտով չի, բոլորը ամենանվազագույն ստանդարտով է, հլա հարց է, դա լավ է թե վատ, իհարկե կարանք այժան ավտո առնենք, բայց այդ ավտով այն օրը բանը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը ասում էր, քանի անգամ
ասում էր 10 քանի անգամ որ ամսին գնացել եմ Կիրանց եկե։ Իհարկե կարող էր գալասավա տանել գնալ գար, ոչ մի խնդիր չկա։ Բայց իհարկե ծառայողական ավտոների հետ կապված ես չեմ ասում, որ ամեն ինչ նենց է։ Եվ այո, ազգային ժողովի նախագահը ասեց, որ ազգային ժողովի կառավարությանն էլ է կրճատվել, բայց համաձայն եմ ոչ այն չափին, չափով, որ պետք է կրճատվեր։ Բայց ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, պարոն Մանուկյան, որ իմ ելույթները այդքան կարդում եք։ Ես օրինակ կուզենայի, որ կառավարության անդամներն էլ մեկ ու մեջ նայեն տենային նախկինում։ Չէ, առանց բանի եմ, լրիվ լուրջ եմ, որովհետև երեկ ես ձեր ելույթից հետո Երևանի քաղաքապետին գրեցի, ասի, ես ժամանակին սենց բան եմ ասել, տրանսպորտի վարչության պետի մասին։ Ինքն էլ ասեց, ես հա, չգիտեր իմի չայլոց, որ ասել եմ տենց բան, և ասեց, կարծում եմ, որ այո, ինքը չունի ծառայողական մեքենայի կարիք, և ինքը չի ունենա ծառայողական մեքենա։ Եվ, հա, հիմա Դանիայի մասին շնորհակալ եմ, որ հիշեցրեցիք, Դանիայի մասին, որովհետև ես այնտեղ նստած ասել եմ, Դանիայի ազգային ժողովից ինձ պատասխանել են, որ Դանիայի ազգային ժողովում կա մեկ ծառայողական մեքենա։ Հա, դա էլ ասեմ, որ ազգային ժողովի նախագահն ասեց, որ 46% ազգային ժողովի կառավարությունը 20%-ն է կրճատել, վատ է ցուցանիշը։ Ազգային ժողովը կրճատել է 46%-ով։ Բայց Դանիայում ո՞վ է եղել վերջին անգամ։ Դանիա, որ գնում ես, փողոցում ավելի շատ հեծանիվ կա, քան ավտոմեքենա։ Բա հիմա էլ ընկել եք հեծանիվի հետևից։ Բա հիմա էլ ասում եք, ինչու ես հեծանիվ քշում։ Բա դրա համար եք քշում հեծանիվ, որ դուք եք քշեք։ Հիմա էլ թազա բան ենք ցե, ասում են, վարչապետը փոխանակ մտածի անվտանգության հարցերի մասին հեծանիվ է քշում։ Ընկերներ, ես ձեր տների պատուհանների տակով եմ հեծանիվ քշում, այն ժամերին, որ ես քշում եմ, դուք քնած եք, երբ որ ես քսում եմ, դուք քնած եք, խորը ընդ որում, ծնգծնգծնում էլ եմ, վարող լույս չկա, երբ որ ես հեծանիվ քշելը ավարտում եմ, դուք դեռ քնած եք խորը, երբ որ ես գնում եմ աշխատանքի, դուք հլ երկու ժամ դեռ պետք է քնեք։ Այսինքն հրապարակային բան է, ինչի կամ էլ ասում են, ճանապարհը փակում են, որ վարչապետը հեծանիվ է քշում։ Ես այն կիրակի օրը Սևանից հեծանիվով եկել եմ Երևան, իմ կողքով հազարավոր մեքենաներ են անցել, հազարավոր, թող մեկը ասի, մեկի մեքենան կանգնացվել է, երբ որ խմբային մեծ, այսինքն ես մենակ եմ եղել, մենակ երկու թիկնապահների հետ, երբ որ խմբային 60 հոգով են հեծանիվ քշում, դա անվտանգության կանոնի մեջ է, վարչապետը չլինի, ով 60 հոգի ցանկացած հեծանվորդ, որ քշում է, ոստիկանությանն էլ տեղակապահում, որ ժողովուրդ, մենք 100 հեծանիվով տեղաշարժվելու ենք, ոստիկանությունը պետք է ապահովի անվտանգությունը, բա հակառակ դեպքում պետք է գաք ասեք, բա զոհերի թիվը հլա ավտոներից քիչ էր, մի հատ էլ հեծանիվներից էս, բա զոհերի թիվը ավելացավ, բա ինչ անեն, հազարավոր մարդիկ գալիս են, կողքովս անցնում են, բան, այդում ճամփ են ենք տենց փակել, կամ ճամփա փակել, այդ ինչ մի բան է, այն օրն էլ ասում են ճամփա փակել, հա կարա երկրի վարչապետը կարա երկու ժամ նստի խցանման մեջ, ազգային ժողովի գալիս են ուշանա, կասեք, բա այս ինչ անհարգ, ուր գնա ուշանա, ընդհանրապես, և այս հեծանվային բանը, այն օրը կիրակի օրերը իմ իչարոց ասեմ, որ քշում եմ զարթնած եք լինում և ոչ միայն դուք, այն օրը Արարատի մարզի գյուղերի մեջով հետ ենք գալիս և տեսնում եմ կանգառներում կանգնած ջահել տղաներ և աղջիկներ, որոնք սպասում են ավտոբուսի, քաղաքային տրանսպորտի, ու իմ մտքում ասում են, այս երեխեքը ընդամենը 15 կիլոմետր, ես այդ օրը 50 տարեկան ըլնելով 100 կիլոմետր հեծանիվ եմ քշել, այս երեխեքին խիչենք ուզում երեխեք մի ժամ կանգնել կանգառում, 10 կիլոմետր հեծանիվով գնացեք եկեք, ուր գնում ենք, ձերի ուսանողական ավտոբուս տվեք, ձերի, ինչի՞ մեկը չի ասում, երեխեք ջան, հեծանիվ վերցրեք, հեծանիվով գնացեք, դասի եկեք, ամոթա,
թե պետք է սև ծիծակ կոշիկները լնեն, բանի ոսկի ցեպերը վզերներից կախած եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց ես այդ լավ, ես ինձ արտահերդ ելույթ ա պետք, բայց ուզում եմ ՊՊԾ-ին անդրադառնամ, որովհետեւ շատ կարևոր մի բան ա։ Ստեղ ասում են, «Վայ ՊՊԾ-ն սենց թիկնապահները նենց, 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 նենց»։ Ռուբինյանը ասաց, ինչի՞ չեն դժգոհ։ Դժգոհ են, որ ներկաներից ոչ մեկին չեն կարեցել սպանեն։ Ու չեն կարելու ասեն, նորա ես ինչ եք անում արա, են մի մարդը կար ստեղ, 500 մահապարտ էր հավաքել, ինչի համար էր, 100 էր, թե քանի մահապարտ, ինչի համար էր հավաքում այդ մարդը, որ մեզ սպանի, հիմի չեն կարեցել սպանեն, եկել են ասում են, այս ՊՊԾ-ն ես ինչ արավ, չեն թողում, հոչ չի ասելու, կառավարություն խիճեք թողում ձեզ սպանեն, հա՞, մենակ չեմ, ես մենակ նկատի ունեմ, մենակ եմ, ՊՊԾ-ն իր գործը անում է, այդ չգիտեք ասում են, «Наша служба и опасная и трудна и на первый взгляд как будто не видна»։ Իսկ ո՞վ ասում, որ դուք բոլոր անվտանգության միջոցառումները պետք է իմանաք։ Բայց ՊՊԾ-ի մասին մի բան եմ, ուզում եք ասեք, որ ՊՊԾ-ի ծախսերը ավելացել է, միանշանակ ավելացել է, հիմա ասեմ խի։ Որովհետև 2018 թվին պարզվում էր ամեն օր, օլիգարխները ՊՊԾ-ի համար սնունդ են ուղարկում։ Ասենք մեկը հավի բուտ, մեկը պանիր, մեկը կորժիկ, մեկը ջեմ, մեկը թթու։ Ասում եմ, ես ինչ, ասում են, դե տենց է դրվածքը, այս բանը հացը գրնոն է ուղարկում, պանիրը բդոն է ուղարկում, այն բանը ենթադրենք ջուր է մեկի վրա, յա։ Ասում եմ, ձեռ եք առնում։ Ու հայար պետական բյուջեից զրո է ծախսվել, ոչ մեկի փողը չեն կերել։ Ասել եմ, դա դադարեցրեք ամոթ, այս պետությունը։ Երկրորդը, ինչի ձեզ համար, այդ պարգևավճարներից, որ խոսում եք, այդ դուք չգիտեք, որ պատգամավորներն ու նախարարները ծրարով փող ստանալիս են եղել։ ՊՊԾ-ի աշխատողները ծրարով փող ստանալիս են եղել։ Ումից։ Ումից։ Պետական ինստիտուտները ուզեցել են սարքեն իրան ջեբի շները։ Բա դժգոհ են մարդիկ, բա պետական ինստիտուտ է կայանում։ Ոնց։ Բա պետի կամ իմ աղբերը, կամ հորողբորս տղեն, կամ քերուս տղեն, կամ աներձակս կանչեր ասեր, գային գեներալները ասեր, վեկալ, գնա, էսքես, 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 էսաց իրանց պատկերացրած պետությունը։ Եվ սա է ապա, ապա պետությունը։ Մի հատ էլ ասում են, ոնց թանգարանին ասում եք փող աշխատի, ասում է, էս բիրտ իշխանություն, ասում է, եթե թանգարանը մարդ չի գալիս, թող փակեն։ Բա ինչ անենք թանգարանը, որ մարդ չի գալիս, թանգարանը ում համար է։ Բա վատա, որ այս տարի պատմության թանգարանը իր եկամուտները կրկնապատ, այսինքն այցելուները էականորեն ավելացել է։ Ու մի գործողության շնորհիվ, Վանայիդ Աստվածուհու արձանը բերելու շնորհիվ։ Բա ու նստել կոֆե խմելով չի, մարդիկ պետք է աշխատեն։ Բոլորը պետք է արդյունք գեներացնեն, բոլորը, բոլորը, բոլորը։ Եթե ուզում ենք պետություն ունենանք, եթե չենք ուզում պետություն ունենանք, չենք կարող։ Բայց ես չեմ չարաշահի, բայց իմացեք, որ ասելիքիս 10%-ն եմ ասում։ Բայց վերջին մի բանը, հա, ասում է, կապիտալը Հայաստանից գնում է, փախնում է։ Բանկային համակարգի ակտիվներն ու կապիտալները 2018 թվից հետո հիմիչեմ առնվ, կրկնապատիկից ավել մեծացել են, կրկնապատիկից ավել մեծացել են։ Բայց հիմնական լետմոտիվը հետևյալն էր իրական Հայաստանի և պատմական Հայաստանի մասին, և ես շատ ազդվեցի մեր գործընկերոջ ելույթից, և հիմա ուզում եմ իմ մտածումները կիսեմ որպես եզրափակում դրա մասին։ Երբ որ խոս գնաց, ժորդ Հայաստանում գիտեք միատ սենց երևույթ կա, ու դա մոդայա, գիտեք, այդ պատմական Հայաստանի մոդայա։ Գնում ես ճայել տղա 30 տարեկան, խոսում ես հետ, ասմա, դե ես սասունցի եմ, օքեյ։ Գնում ես ուրիշտեղ, մեկն ասմա, ես մշեցի եմ,
Հինգերորդը ասում է, դե ես վանեցի եմ։ Յոթերորդը ասում է, դե ես խոյեցի եմ։ Ութերորդը ասում է, դե ես իգդիրցի եմ։ Շատ լավ հասկանում եմ, բայց ժողովուրդ ես ուզում եմ հասկանամ, բայց դիլիջանցին ով այս երկրում։ Բայց Երևանցին ով այս երկրում։ Աշտարակցին ով այս երկրում։ Ես դեմ չեմ դրան, բայց հասկանում եք, որ մենք ասելով կարող է իմ ծագումնաբանության ամենայն հարգանքով, որովհետև ես հիմա ուզենամ էլ չեմ կարա, ոչ մշեցիլն եմ, ոչ բանեցի, որովհետև ես իջևանցի եմ, հայաստանցի եմ, իջևանից եմ, տենց չեմ կարում, ես էլ եմ ուզում, բայց ես սենց ապազգային տար եմ, Ենոքավանի ծենքում չեմ կարում գնամ, ոչ մի գե, ինչքան արխիվները քանդում եմ, ասում եմ մի հատ տենց էջել ինձ համար բացեմ, չի, բժորդ ով է դիլիջան, մենք չենք հասկանում, մի պարզ բան, հա, կարալնի, մի չենք հասկանում, մի պարզ բան, չէ, որիվ որ մենք դիլիջանում ապրում ենք, ասում եմ, ես վանեցի են, մենք դիլիջանը կորցնում ենք, մենք դիլիջանը կորցնում ենք, մենք միջանցք ենք բացում, որ ասեն, այդեղ մարդ չկա բնիկ, դրանք ստեղից ընդեղից է կաց են, բա ես էլ հին թուրքական քաղաքա, ես էլ հին ադրբեջանական քաղաքա, ես էլ ենա, որտև լսում են, չէ, ամբյոններից ինչ ենք խոսում, և մենք կորցնում ենք մեր պետությունը, մենք կորցրել ենք մեր պետությունը, այս նախադասությունը երկար որոշել էի չասեմ, բայց մեկա պտի ասեմ, քանի որ 90-ական, վերջին տարիներին հատկապես ես տասնյակ անգամներով կարդացել եմ մեր անկախության հռչակագիրը, տասնյակ անգամներով, եւ եկել եմ այդ սարսափելի եզրակացության, որ անկախության հռչակագիրը բովանդակություն նրա մասին է, որ Հայաստանի Հանրապետություն չի կարող գոյություն ունենալ, և սա մեր ամենամեծ պրոբլեմն ու ողբերգությունն է։ Եվ հիմա հարցը, թե ով է իրական Հայաստանը և որն է իրական Հայաստանը, հետևյալն է։ Իրական Հայաստանի քաղաքացին նա է, ով էստեղից դուրս հայրենիք ու պետություն չփնտրում։ Որովհետև ինքը, այո, շատ ճիշտ դիտարկում էր, փնտրել, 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 փնտրելա և գտելա իրա հայրենիքը, Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, քննարկումն ավարտեցինք, այժմ հայտարարվում է բյուջեի նախագծի քննարկման ընդմիջում առնվազն 4 օրով, պատգամավորները և խմբակցությունները իրենց առաջարկները կարող են ներկայացնել 24 ժամվա ընթացքում։ Հարգելի գործընկերներ, այժմ քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին և կիս ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող արդարադրության նախարարի տեղակալ լի ժամանակավոր պաշտոնակատար Արմենուհի Հարությունյան, համեցեք։ Ինչ վարման կարգով, չկա վարման կարգ։ Չէ, չկա։